Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի դերասանական արվեստ բաժնի 3-րդ կուրսի ուսանողներ Նոնա Սաֆարյանը, Տաթևիկ Պետրոսյանը, Անի Առաքելյանը, Անի Աբրահամյանը, Էդգար Բարսեղյանը եւ Արևիկ Մարուքյանը հոկտեմբերի 17-ին ուսանողների միջազգային համերաշխության օրվան ընդառաջ Լոռու մարզային գրադարանում կազմակերպել են բեմադրություն։ Այսօր մենք մեր ակտիվությունը ցուցաբերեցինք, բայց կարծում եմ, որ սա միշտ չի, որ լինում է։ Այսինքն մենք կարող ենք ավելի ակտիվ լինել, եթե կարող ենք, ինչու չենք անում։ Այսինքն սա կարող է շարունակական լինել, եթե լինի այդ մղումը, ձգտումը։ Մենք դերասանական բաժնից ենք, այսինքն հենց թատերական ինստիտուտից ենք, եւ մանավանդ եթե մարդիկ գոնե անընդհատ չեն ծանոթանում պոեզիային, գոնե մեր միջոցով լսեն կամ հետաքրքրի գնան եւ իրենք ծանոթանան դրան, կարծում եմ, որ միշտ այդ թեմաները պետք է շոշափվեն եւ մեր մեծանուն գրողները չմոռացվեն։ Ուսանողների օրը հիշատակելուց զատ միջոցառման մասնակիցները փորձել են ամրապնդել նաեւ երիտասարդություն ընթերցանություն կապը։ Այդ էր պատճառը, որ Սահյանի, Սևակի, Մարո Մարքարյանի, Տերյանի եւ Չարենցի սիրո քնարերգության միջոցով էին մասնակիցները հանդիսատեսի հետ մտորել թաղցի, կարոտի, մերժման, հիասթափության ու կրկին սիրելու թեմաների շուրջ։ Այս ամենը թեկուս մի փոքր, բայց հանդիսատեսին հանրությանը տալիս է գոնե մի փոքր մտածելու առիթ, գոնե մի փոքր, այսպես ասած, առօրյայից կտրվելու երևույթ է սա, երբեմն պորտկում է լինում պարզապես, եւ այդ ամեն ինչը գուցե հանդիսատեսի համար շատ ավելի լինի կամ ճնշող լինի, ամեն դեպքում դերասանը իմպրովիզացիայի միջոցով հասնում է այդ ամեն ինչին։ Ինդշան ուսանողների համերաշխության միջազգային օրվա դերասանական արվեստ 3-րդ կուրսի ուսանողները համագործակցել էին նաև Վանաձորի պետական համալսարանի ուսանողների հետ։ Հենց նրանց երաժշտական եւ պարային կատարումներով էլ շարունակվեց միջոցառումը։ Հերմինե Այվազյան, Կամոծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։